Մենք շատ հաճախ ենք խոսում ժամանակների պատմական լինելու եւ մտածողության փոփոխության անհրաժեշտության մասին։ Ես ուզում եմ ասեմ, որ հիմա մեր ժամանակները պատմական են նաեւ էներգետիկայի առումով, որովհետեւ մենք սովորենք մեր ավանդույթից եւ պատմությունից, որ մեր մեծագույն խնդիրներից մեկն է նա, որ մենք էներգառեսուրսներ չունեցող երկիր ենք։ Հիմա ոչ մի բան չի փոխվել, բայց այդ իրավիճակը նկատի ունեմ մեր աշխարհագրական դիրքում, տեղում բան չի փոխվել, բայց այդ իրավիճակը փոխվել է, որովհետև պարզվել է, որ մենք հիմա էներգառեսուրսներով շատ հարուստ երկիր ենք եւ այդ էներգառեսուրսը առանց մեր կառավարման ամեն օր առավոտ հայտնվում է մեր գլխավերևում, իրիկունը գնում է, առավոտ գալիս է, իրիկունը գնում է եւ դա արևն է։ Եվ մենք ունենք այնքան ռեսուրս, որ Հայաստանի Հանրապետությունը առանց չափազանցության կարող է լինել էներգետիկ առումով ինքնաբավ երկիր։ Ինչ է սա նշանակում։ Մենք կարող ենք ստեղծել իրավիճակ, երբ որ մենք ընդհանրապես էլեկտրաէներգիա ներմուծելու անհրաժեշտություն չունենանք։ Բայց ինչա պետք սրա համար։ Սրա համար առաջին հերթին պետք է մտածողության փոփոխություն, էներգետիկ մտածողության փոփոխություն։ Ես հիշում եմ այս շենքում առնվազն 5-6 քննարկում, որտեղ մենք խոսել ենք այս թեմաների մասին եւ առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, 5-րդ, 6-րդ, 7-րդ, 8-րդ, 9-րդ, 10-րդ, 11-րդ, 12-րդ, 14-րդ, 15-րդ արձագանքն եղել է, որ չէ, դա չի լինի, դա հնարավոր չի, դա տենց չի, չգիտեմ, էլեկտրաէներգիան լինում այսպես, բարդ բանաձևեր, գրատախտակի վրա, A քառակուսի գումարած B քառակուսի, բաժանած այսքանի, բազմապատկած այսքանով, հավասար է 0, դրան գումարում ենք այսքան եւ այլն եւ այլն։ Բայց լավ է, որ մենք քաղաքական կամք ենք ցուցաբերել, որովհետեւ մենք այդ բանաձևերից բան չենք հասկանում։ Քաղաքական կամք ենք ցուցաբերել եւ հիմա տեսեք, մենք հիմա անընդհատ խոսվում է նրա մասին, որ տեսեք, մենք ատոմական պիտի կառուցենք, որը պիտի կառուցենք, երբ պիտի կառուցենք, ինչքան պիտի կառուցենք, որտեղ պիտի կառուցենք, բայց ես նախորդ նիստերից մեկում ասացի, որ մենք այս բանաձևերի շուրջ քննարկումների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում երկու մեծամորի ատոմակայան ենք ստեղծել։ Այսինքն 1141 մեգավատը բանի ատոմակայանի հզորությունը դրվածքային 400 մեգավատ է։ Այսինքն 450 460, այսինքն երկու անգամ 460, այսինքն երկուսից ավել մենք ատոմակայան ենք ստեղծել, ընդ որում ես հիշում եմ մեր քննարկումներից, երբ որ մեր հարգելի էներգետիկ գործընկերները ասում են, որ կա ակտիվ եւ ռեակտիվ էլեկտրաէներգիա եւ այլն, արևայինը չգիտեմ, այն մեկն է արտադրում, առանց նրա այն մեկը չի լինի։ Վերջերս Գերմանիա կատարած իմ այցի ընթացքում ես լավ նորությունով վերադարձա, որովհետև պարզվեց, որ արևային տեխնոլոգիաներով արդեն իսկ արտադրվում է եւ ակտիվ, եւ ռեակտիվ, եւ մնացած բոլոր, այսինքն բանի այն որ լնում են, չէ, հացի տեսակներ կան։ Ենթադրենք բան, լավաշ, մատնակաշ, չգիտեմ, ինչ բան բուխանկա, էլ ինչ տեսակներ կա, հիմա այդ բանի էլեկտրական հացի բոլոր տեսակները արևային էներգետիկան արտադրում է։ Հիմա մեզ պետք է կենտրոնանալ կուտակման վրա, որպեսզի մենք, երբ որ արևը եկավ, իր էներգիան վերցնենք եւ մեր էներգետիկ կարիքները բավարարենք այնքան ժամանակ, մինչև արևը կպտտվի, նորից հետ կգա եւ մեր ռազմավարությունները պետք է հենվեն սրա վրա։